Կա աշխատատեղ։ Կա, էլի կա, ոնց չկա։ Կա, բայց դեմը երիտասարդներ։ Վենտոնիտն աշխատում է, մակապարտեզա, գրասենյակա, դպրոցա։ Կա, ոնց չկա։ Կա, քիչի կա։ Տղամարդիկ վայենի են աշխատում են, վերջո։ Պայմանագրային զինծառայող։ Պայմանագրային զինծառայողներ են։ Բա ինչից եք դժգոհում։ Ինչ խնդիրներ ունեք։ Քան չեն գոհում։ Պայմանները նորմալ է, փակված, հիմա շատ լավ է, ինչ ալ է։ Ջրի խնդիր, ոչ մի խնդիր չկա։ Ջուրը դե այս ամառվա ընթացքը Միրիկունում եկել առավոտն են տալի աղջիկ։ Հա, կտրում են ցերեկը։ Հա, ցերեկը չի բավարարում էլի։ Երևի բանջարանոցները ջրում են ժողովուրդը։ Իսկ հեղափոխությունից հետո ձեր կյանքում փոփոխություններ եղե՞լ են։ Ավելի լավ է ապրում հիմա, քան Դեվիթամ թե հեղափոխությունից հետո Էմարտ միտարամ Նիժդյանը քիչել է։ Հա։ Քիչել է։ Էլի 16 ման է թա։ Ավելի լավ կլիամ։ Ավելի լավ։ 16 ման է թա աղջիկ ջան, թա ռաբ թոշակառուների 25 ման է։ Վերջի մանկավարժները ավելի լավ։ Էս հունվարից կբարձրանա։ Էս հունվարներից ու մերը։ Այսքան փոփոխություն նկատում եք ձեր կյանքում։ Հա, քերենը էլ է բարձրացել։ Չնայած էս ուսուցիչներին կբարձրանա 20% ասեցին։ Ահա։ Իսկ նախկին համայնքապետից հետո նոր համայնքապետի հետ կապված փոփոխություն տեսնում եք, ասենք հիմա ավելի լավ է կառավարումը դարձել համայնքի, քան առաջ էր։ Իսկ նախկին իսկ դժգոհություններ ունեիք։ Մենք գրագապրող մարդիկ ենք, դե դժգոհելու։ Մենք դժգոհելու տան չունենք, նելիր անտեղ նա աշխատում է։ Ինքն էլ արա։ Ինքն էլ արի։ Այո։ Ինչի արա։ Հա, բայց հիմա քրեական գործեր են հարուցվել, ասում են ապորին։ Հա, դու կոնկրետ չեք առնչվել այդ։ Չի, չի, մնքին է գործում։ Գրավ մարդիկ ենք մեր։ Ինչ անել արի։ Հաստակով ապրող մարդիկ են։ Այո։ Ինչ կարող չեն գործում։ ԱՄԿ-ս մը, ձեւո մեկ առեկուրա անան Բալաջան, մեկը դեռ չէ էլի իրաց գույցունը պահման։ Բայց դեռ քան մարդիկ են գա, ի՞նչ կա։ Որ ասես չկա, կա։ Բայց էլ կա։ Կանայք աշխատում են համայնքում։ Հա, ոչ են, մանկապարտեզում աշխատում են, դպրոցում աշխատում են, վերջը այս համայնքապետը մի երկու փոքր ընդունած չէ, հավակարար։ Նիկոլ Փաշինյանը կոչ արեց տղամարդկանց, որ թողնեն իրենց կանայք բիզնես անեն, որտեղ գտնում է, որ հայ կանայք բիզնեսի լավ ներուժ ունեն, լավ պոտենցիալ ունեն։ Դուք ի՞նչ եք կարծում։ Ես 20 տարի առևտուր եմ արել, Շամշադինի հետ կապված, բայց մի մեծ քնիկ եմ։ Իմ տանը նստած հերիք այն, թոշակարու հանգիստ։ Բայց այնպես չի, որ տղամարդիկ չեն թողնում։ Թողնում են։ Թողեն թողով, ավելի չի լավ իրաց բա։ Իրանք էլ են աշխատում, բետոնի տմ աշխատում այմ աշխատում։ Հողենի չեն կյլ կա։ Հա, ուղղակի ինչքան աշխատեք, հա, մեջ։ Հա, իհարկե, ավելի։ Հետ չեք կարողանում գցել ոչ մի բան, ասենք մի բան գնեք ձեր համար, մի գույք համ։ Ինչ կարամ, ամա ինչ էլ, ամոնա լավը, քիչ են։ Լավ հագնում են, լավ ուտում են, մի մասին կաղնի սաղ վրա են տալի։ Քիչ են, սաղնը լավ են ապրում։ Մենակ էս փետի հարցով, որ ասենք մի քանի տնտեսություններ ծառահատումները, որ արգելեցին, հա։ Ենի շատ մտածում եմ դմերվա։ Ա դմերվա փայտի համար եք մտածում։ Ոնե ամեքի բարելիք տան էլի դմերը, որպեսի կարողանան ապրել։ Քեչե գազ ոսո մկարավ չենք էլ ասենք դմերը։ Բայց այդ ծառահատումները սոցիալապես անապահովների գրպանին խփես, թե ասենք օլիգարխներ էին մի քանի, որ ցանց էին ստեղծել ու ապօրինի ծառահատումը հարստանում էին ուղակի։ Դե մի վերնա աշխատանքներն է տալը, թե կարա չենք ասենք վերը։ Ո՞նց կարա չենք ասենք, բայց դե ապրում։ Նա աշխատանք էլ է այդ ձևին ապրում, աշխատում։ Այսինքն բայց սխալ եք համարում, որ արգելել են։ Դե հա, բնական ռեսուրս է, սերունդները մաքուր օդ են շնչում։ Դե մի դա բան է, բայց դες քանի հոգի, քանի մարդ մնաց անգործ։ Աղջիկ ջան։ Քանի մարդ մնաց անգործ, էլի։ Դե չգիտես, որ դա չկարա։ Դա ժողովրդին է, բնություն ոչանում է։ Ու բնություն ոչանում է, հա։ Ասացիք, որ առևտրով եք զբաղվել, ազատամուտը հարկային արտոնություններ ունի, օգտվել եք դրանից, թե այլ ոլորտը։ Այս խանութը, հա, ի՞նչ եք վաճառել, մթերք, հա։ Մթերք է, բայց մի այլ մի հարսին տղեն քացել են տանը։ Բանջարեղեն։ Բանջարեղեն են, վերջ երկուսն է բացագույն ավարտած, աղջիկ ջան, առևտուր են անում։ Այ գործելի աշխատ են ամակինած մասնագիտության։ Ես մասնագիտությամբ ուղակի չեն աշխատում։ Հա։ Չէ, դու որտե՞ղ աշխատես։ Կարան ուսանողնի ունեն երկու ալ Երևանում։ Կարան 100 մանեթով պահի։ Հա՞, վարձեն տալի, այն են անում, այն են անում։ Դե մի շատ պակաստաններ կա։ Վարկեր ունե՞ք։ Դե առանց վարկելim չի։ Քիչ կա, ժողովրդին ունի։ Հա, ես էլ ունեմ։
Ինչի համար եք վերցրել? Բիզնեսի, ինչ որ թե օրվա բանի խնդրի եք։ Որտեղ ուզացրանենք վերցրել ենք։ 27 մանեթ ստանալու։ Մենք մի բան ենք ուզում վերցնենք ապարիկով ենք վերցնել։ Ապարիկով ենք չունենք մի անգամ մտել էինք։ Ռազմական ժողովի նախագահն էլ է ապարիկով վերցնում, ասենք։ Հա, ինչան ենք ասում։ Մեր երկրում նախագահ մարա։ Դա համալ ես Արի ամ որոնք մենք արդեն շապքով։ Ճիշտ է, ծեր շապքով լինի, հա։ Քիչ-քիչ տա։ Բայց ես քանը սաղսը ստեղ է։ Արկած ու սաղսը լարին կապրում։ Այ իմ հարևանն է մեկը։ Պես ինչ լավատես մարդիկ եք, լավ։ Բանջարեղեն, լայդիա մշակ։ Առաջին համայնքը, որ մտնում եմ, ասում են գոհ ենք մեր կյանքից, ամեն ինչ շատ լավ է։ Լայդիա մշակ։ Պիրմա վարունգ, պիրմա թարմարն մը կուտը, ռոբին պիրմա արն մը կուտը, բախչիկ ջան, բա։ Մայրուկ ամրացո։ Չէ դմերուկ չուտ։ Մեր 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 Արդատամուտում, մենք մեծ ենք, մենք թուշակ ենք ստանում պարկաստում, մենք մեզ կարանք պահիտում, դե մի ավելի լավ ապրել ու մարդ հողմուկ չել ավելի շատ թուշակը պարկտանավար չէ, բատ չի լինում նամին։ Փողի շատը չի լինում, ինչպես ասում են, փողի շատը չի լինում։ Լավ, դե ձեզ ինչպես ներկայացնեմ, ձեր անունը, ձերը… Ինչի համար, մեր անունը Սուզան։ Այո։ Իմ անունը Համզյան Ամալիա։ Համզյան Ամալիա։ Ձերը Ղալումյան Հրիփսիկ։ Ղալումյան Հրիփսիկ, բանջարեղենով ապահով տիկնոջը։